Thank most lights and gentlemen. Из православного храма. Most like Antronum Gatnavok, Ugapar Yekevetsut, Sur Kosma Damiani Yekevetsut. О вашей общине мы узнали от, от нашей сестры Лили Ратна, художницы. Церамайки Масин Менг Веселенг Накарчури Меркароч Лилия Ратнерц. Несколько лет назад мне посчастливилось с ней познакомиться, и через очень короткий промежуток времени мы подружились. Михаил Тариана Чангцан Тасель Лилия Хед, Евшат Карджаманаку Менкернек Дарцан. Несмотря на разность возрасте, вот эта дружба продолжается, несмотря на то, что она, Лиля, умерла в декабре прошлого года. Չնայած մեր տարիքային տարբերությունից եւ չնայած որ Լիլիան արդեն մահացել է, մեր ընկերությունը դեռ շարունակվում է։ Мы первый раз приехали и в Ереван, и просто в Армению. Первый раз в этой стране. Մենք առաջին անգամ ենք Հայաստանում։ Сегодня уже восьмой день, как мы у вас в гостях. Ութ-որ է ինչ Հայաստանում ենք։ И все эти дни Лиля с нами, с большой нашей группой ходила по горным тропам. И вас полор орели меч Лилиан Месетер, мех хамбиет кайну мерат, лернаин чана парнеро варает неро. Сидела с нами за столом и пила ваши замечательные вина. Настацер мерет сэвамин, я хаммерзер лав кининера. И даже заходила в пещеру, куда она обычно очень боялась и не хотела заходить. Конечно же, мы не видим ее. Но когда мы думаем о ней, тем более стоим в храме, и не обязательно храм ли это русский православный. Не обязательно армянский полуразрушенный. Или вот этот спортивный зал, где мы с вами сегодня вспоминаем ее. Все равно она остается и у меня, и у наших сестер и братьев сердце. И самое удивительное, как она передает время от времени приветы. В виде своих графических работ, которые мы случайно находим между листами книги. Նկարները, էսքիզները, գրաֆիկական աշխատանքները. Либо она передает привет через кого-то из наших друзей, когда этот человек говорит потрясающе. Կամ մեր ընկերներից մեկի միջոցով, որը այս խոսքն ասում, ցնցող է, պատրիսայուշ. Или гениально. Կամ անճարև է. Ее голос звучит вот до сих пор, и он будет звучать. Ահա նրա ձայնը կարծես լսվում է այդ խոսքերի միջով. Эта поездка, наверное, вот для нас, приехавших первый раз к вам сюда, в Армению, и мы сегодня пришли к вам, в вашу общину, познакомиться с вами, с людьми, о которых Лили очень много говорила. Я ваш чампортицун, айс айцелюцун, мен хату кузецин дзермеш линер, канивор Лилиан шатер патмер дзермасин. Это тоже в честь ее, я считаю, вот эта поездка. Նվիրում ենք իրան այս ճամփորդությունը։ Мы не только привезли географические работы, чтобы здесь люди увидели их. Ոչ միայն մենք իրան նկարները բերեցինք, որ մարդիկ տեսնեն։ Самое главное, что мы приехали с ней с каждым своим сердцем. Ամենակարևորը, որ մենք բոլորս որ եկանք, ինքը մեր սրտերում էր, սրտերում էր։
В православной службе священник произносит слова. Ուղափառ պատարակի մեջ քահանան այսպեսի խոսքեր է ասում. Христос посреди нас. Աստված մեր մեջ, ի մեջ մեր այդ. А мы стоящие перед ним обычно говорим: «И есть и будет». Եմ մենք էլ ասում ենք կա եւ կլինի. Я там думаю, что пока я жив, ես մտածում եմ, քանի դեռ ողջ եմ, Лилия Ратнер будет стоять рядом со мной и говорить эти слова. Христос посреди нас. Есть и будет. Եվ քանի ես կենթանի եմ, Լիլիա Ռատները իմ կողքին է եւ ասում է այս խոսքերը. Я просто хотела поблагодарить вас, и мы давно узнали о вашем общении от Лилечки, очень давно, очень хотели познакомиться. Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որովհետև մենք շուտվանից լսել ենք ձեր համայնքի մասին Լիլիայից, ուզում ենք ծանոթանալ։ Гамлет вообще стал для нас такой легендарной фигурой, она очень много рассказывала о нем. Гамлет եղբայրը մեր համար այսպես առասպելային դեմք է դարձել, այնքան էր պատմել Լիլիան իր մասին։ И мы привезли вот этот привет и желание нашего сердца вам. Вот. Я ужасно хотела, и мы все очень хотели познакомиться с вами. Тенсор шат-шат я ингузум зэзэ тандипэр цанотандал, я бы аха, айстэр энэ цэр мэчэн. Я очень рада, что Господь привел меня сюда. Я шат урах энэ вор тэрэ инзбэрэр айстэр. И, ну, мне очень хотелось бы попросить ваших молитв. Ես խնդրում եմ բոլորիդ, որ աղոթեք մեզ համար։ Անաս наша стране, а мы будем молиться. Մեր երկրի համար նաև։ Մենք էլ ձեր համար կաղոթենք։ Я о вашей стране чудесной, замечательной, прекрасной. Знаете, мы проехали Армению, в общем, много мы проехали по вашей стране. Ահագինչ ճանապարհորդել ենք երկրով մեկ Հայաստանով. И мы поняли, мы ощутили, что Господа свои планы на вашу страну. Մենք զգացինք, հասկացանք, որ Տերը իր ծրագրերը ունի ձեր երկրի համար. Ваша вера, ваша земля, ваше небо. Ձեր հավատը, ձեր հողը, ձեր երկինքը. Это все от Господа. Բոլորը Աստծուց են. И те испытания, которые выпали на долю вашего народа, тяжелые испытания. Եվ այն ծանր փորձությունները, որ ձեր ժողովրդի վրա է եկել երկար ժամանակ. И то, что вы прошли через эти испытания. Եվ որ դուք անցաք այդ փորձություններով. И вы не потеряли веру. Вы не потеряли любовь к своей земле. Եվ չկորցրեցիք հավատը, չկորցրեցիք սերը ձեր հայրենիքի հանդեպ. Я думаю, что это потому, что Господь всегда с вами. Կարծում եմ նրանից է, որ Տերը միշտ ձեզ հետ է. Пусть Господь хранит вашу прекрасную, чудесную страну. Թող Տերը պահպանի ձեր սքանչելի երկիրը. Пусть благословит он людей, всех, которых вы встретили, всех, которые живут в этой стране. Թող օրհնի բոլոր մարդկանց, այն մարդկանց, ում մենք ենք հանդիպել, բոլոր այստեղ ապրող մարդկանց. Все, которые любят свою землю. Все, которые любят Господа. Բոլորին, որոնք սիրում են իրենց հողը եւ սիրում են Տիրոջը։ Ամեն։ Ամեն։ Մենք ապրում ենք ժամանակների մեջ, որտեղ շատ դժվար է հավատը պահել։ Մենք տեսնում ենք եկեղեցիների մեջ հավատը սառում է, սերը սառում է, անհավատությունը շատանում է,
Եկեղեցին չի կարող անում այսօր առաջվա եկեղեցու պես աղոլույս լինել։ Չի կարող անում այնպիսի ձգողականություն ունենալ, որ ունեին առաքյալների ժամանակվա եկեղեցին, մեր հայերի ժամանակվա եկեղեցին, որ մարդիկ ամեն բան թողեն, միանան եկեղեցին ծտեն, ուրեմն Քրիստոսին միանալ։ Այսօր մենք ապրում ենք վերջի ժամանակների մեջ, որ Տերը խոստացել էր, մարգարեացել էր ասելով, որ վերջի ժամանակներում անօրինությունը պետք է շատանա, անհավատությունը պետք է շատանա, մարդկանց սերը պետք է, ուրեմն, սառի, սառչի։ Դե մենք տեսնում ենք այս բոլորը մեր մեջ, թե հասարակության մեջ, թե ամբողջ աշխարհի մեջ, թե մեր Հայաստանի մեջ, թե անձնական մեր կյանքում։ Այսօր Սուրբ Եկեղեցին կարդում է մի քանի հատված ավետարանից, Նոր Կրթականից, մենք էլ մի քանի հատվածներ կարդանք և տեսնենք ինչ ասում Տերը մեզ։ Առաջի հատվածը, որ Եկեղեցին առաջարկում է կարդալ, Ղուկասի ավետարանն է, 6-րդ գլխի 12-ից 49-ը տները։ Ես մի քիչ 20-ից կարդամ։ Եվ նա իր աչքերը բարձրացրեց դեպի իր աշակերտներն ու ասաց. Երանի աղքատների, որովհետև ձերն է Աստծո թագավորությունը, երանի ձեզ, որ հիմա քաղցացեք, որովհետև պիտի կշտանաք, երանի ձեզ, որ հիմա լալիս եք, որովհետև պիտի ծիծաղեք, երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ ատեն և հեռացնեն իրենց ընկերությունից, նախատեն ու վատաբանեն մարդու որդու համար, ուրախացեք ու ցնծացեք այդ օրը, որովհետև ահա ձեր վարձքը շատ է երկնքում, որովհետև նրանց հայրերը այդպես վարվեցին մարգարեների հետ։ Բայց ձեզ, բայց ձեզ հարուստների, ինքան ուզված եմ, ուրացել եմ ակնոցները դնեմ և լավ չեմ տեսնում ուներեք։ Բայց վայ ձեզ հարուստների, որովհետև ձեր մխիթարությունը արդեն ստացել է։ Վայ ձեզ, որ կուշտ եք, որովհետև պիտի քաղցեք։ Վայ ձեզ, որ ծիծաղում եք հիմա, որովհետև պիտի սկաք ու լակ։ Վայ ձեզ, երբ բոլոր մարդիկ լավ խոսեն ձեր մասին, քանի որ այդպես էին անում նրանց հայրերը Սուրբ Մարգարեներին։ Այստեղ տեսնում ենք, որտեղ Հիսուս Քրիստոսը հիմայի և հետոյի մասին բաներ ասում։ Հիմա մարդիկ ուրախ են, հետո լաց են լինելու, հիմա մարդիկ աղքատ են, հետո հարստանալու են։ Եվ այս հիմա և հետոն շատ կարևոր է մեր որպես քրիստոնյաներ։ Մենք ինչի համար ենք ապրում, ինչ է մեր նպատակը։ Մարդը, որ նպատակ ունի, համապատասխան քայլեր անում այդ նպատակին հասնելու համար։ Օրինակ, ես որ ուզում էի ընդունվել համալսարան, ինչ էի անում։ Չէի գնում փողոց ֆուտբոլ խաղայի, նստեի ընկերներիս հետ զրուցեի, նստում էի տունը, գրքեր էի կարդում, պարապում էի, փող էինք տվել մեկին, որ հետս պարապի և այլն։ Այսինքն այդ իմ նպատակը ընդունվել համալսարանի, համապատասխան քայլեր էր ենթադրում, որ ես հասնեմ իմ նպատակին։ Չէ՞, մեր կյանքում այդպես չի։ Ցանկացած նպատակ են մենք դնում, մարդ ուզում է կարիերա անի, ենթադրենք ուզում է քաղաքապետ դառնա, իմ անդրություններ չէ, ի՞նչ են անում, հավաքվում են, մարդկանց խոստումներ են տալի, ասում են ի՞նչ կարանք ձեր համար ավեն, ամեն բան ուզում են անել, որ իրանք ընտրվեն։ Հիմա ի՞նչ է մեր նպատակը։ Եթե մեր նպատակը այս կյանքում հաջողություն ունենալը, հարստություն ունենալը, լավ ապրելն է, Քրիստոս ասում է վայցես, որովհետև հետո պատալի դեմ, կարող է հարուստինեք, կարող է լավատնեք, կարող է այսօր ուրախանաք, բայց վայց ես։ Իսկ եթե մեր նպատակը այդ ամեն ինչը Քրիստոսով ունենալն է հավիտենական կյանքում, կամ մեր նպատակը հավիտենական կյանք մտնելն է, Քրիստոս ասում է երանից ես։ Հիմա մեր, ես չգիտեմ, ով ինչ նպատակ ունի, մենք շատ հաճախ ինքներս էլ չգիտենք, մեզ թվում է, թե մենք նպատակ ունենք հավիտենական կյանքի, նպատակ ունենք Քրիստոսին միանալու, բայց նայեք մեր քայլերը, մեր քայլերը ինչ են ապացուցում, ամեն մեկս այդ ուղղությամբ ենք անում մեր քայլերը, թե մենք անում ենք այնպիսի քայլեր, որ հիմա լավ լինի, հիմա հարուստ լինի, հիմա ուրախ լինի։ Երբ որ ինձ անպատվում են, արդյոք ես ուրախանում եմ, եթե Քրիստոսի համար են անպատվել, թե ես տրտմում եմ, հիշում եմ այդ մարդուն անընդհատ, ուզում եմ այդ մարդը մեռնի, ուզում եմ հիվանդանա, ուզում եմ մեքենայի տակ ընկնի, ինչ եմ ես ուզում, ինչպիսի սիրտ ունեմ ես։
Ինչո՞ւ դեր նայում եմ մեր ողքերին, մեր ողքին, նայում եմ իմ եղբայր քույրերին, իրանց վրա արատներ եմ քնտրում, ինչ եմ անում, այսինքն իմ ճանապարհը, իմ քայլերը, իմ մտածելակերպը, իմ սրտի դիրքը ցույց է տալիս, թե ես դեպի ուր եմ ուղված, դեպի երկինք, դեպի հավիտենականը, թե դեպի ուրեմն այս ժամանակավորը եւ այս քաշքյան։ Քրիստոնյան, ես աղոթք եմ անում այս վերջերս, Աստված միշտ իմ հետ խոսում է, խոսում է Սուրբ գրքով, միշտ Սուրբ գիրքը ես բացում եմ, կարդում Աստված սրտիս հետ խոսում է։ Մեկ-մեկ էլ այնպես է, ուրիշ ձևով է խոսում, այդ ուրիշ ձևերից մեկով ինքը ինձ միապ սենց բան ասեց Տեր Աստվածը, ասեց, դու պետք է քրիստոնյա լինես, դու պետք է ապրես որպես քրիստոնյա, կապ չունի ով ոնց է ապրում, կապ չունի ով ոնց է քեզ վերաբերվում, դու պետք է վերաբերվես ցանկացած մեկին որպես քրիստոնյա, դա կլինի քո կինը, կլինի քո եղբայրը, քույրը, հավատացյալ, կլինի անհավատ հարևանը, կլինի քո թշնամին, դու պետք է վարվես որպես քրիստոնյա։ Ես չեմ ասում նրանք ճիշտ են կամ սխալ են, դու պետք է ճիշտ լինես, դու պետք է վարվես որպես քրիստոնյա։ Ինչ ես ուզում մարդկանցից, սեր ես ուզում, այ մարդը սեր չունի, որ դիստակ ես, խաղաղություն ես ուզում, չունի այդ մարդը խաղաղություն, պետք ունենա, չէ՞ որտե՞ղ։ Մենք պետք է տանք, մենք պետք է սերը տանք, մենք պետք է խաղաղություն տանք, մենք պետք է որպես քրիստոնյա ապրենք։ Եվ ահա, համաձայն ես արդյոք սրան, թե ոչ, այս այ որ Աստված ասում է այսօր մեզ բոլորիս։ Ռուսները ասացված ունեն, չէ՞ ասում «կակոյ պրիվետ, տակոյ ատրեն»։ Սա քրիստոնեական բան չի։ Ասում է, հեսա կարդամ ինչ ասում Հիսուսը։ Բայց ձեզ լսողներին ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, բարի քարեք ձեր ապրողներին։ Այո, օխ, ես ձեզ լսողներին, եթե դուք լսում եք Քրիստոսի ձայնը, ոչ թե լսում եք, այլ ուզում եք կատարեք, այսինքն նրա աշակերտներից ենք, սիրեցեք ձեր թշնամիներին, բարի քարեք ձեր ապրողներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, աղոթեցեք նրանց համար, ովքեր ձեզ նեղություն են տալիս։ Շատ դժվար է, այսինքն մեր բարեկամներին չենք սիրում, ճիշտն ասած էլի, բայց եկեք սկսենք մեր բարեկամներից, մեր եղբայր քույրերից, որ սկսենք սիրել, կամաց-կամաց Աստված սերը կմեծացնի, կսկսենք մեր թշնամիներին սիրել։ Ցավոք սրտի, մեր սրտի մեջ ատելությունը շատ է, մենք չենք ուրախանում մեր երկրորդ կրոջ հաջողության համար, տրտմում ենք, մեզանի էլուր մնաց օրհնենք մեզանից ողներին կամ աղոթենք նրանց։ Բայց այսօր Աստված ուզում է, որ մենք այս բաները պահենք որպես քրիստոնյա, սրան նրան չնայենք, չասենք Վարդան եղբայրը չի սիրում ինձ, ես կը պատերան սիրեմ, դու սիրի, որովհետև Աստված այդպես ասել, Վարդան եղբոր հարցերը Աստված կլուծի։ Եվ եթե մեկը երեսին մի ապտակ խփի, մյուսն են դարձում նրան, և եթե մեկը վերարկու թանի վրայից մի արկելի նրան քո շապիկներ վերցնելու, քեզանից խնդրողին տուր, և ով որ քեզանից մի բան վերցնի, ետ մի պահանջիր։ Եվ ինչպես ուզում եք, որ մարդիկ ձեզ անեն, նույնն էլ դուք արեք նրանց, քանի որ եթե դուք ձեզ սիրողներին սիրեք, ինչ շնորհ կունենաք, որովհետև մեղավորներն են սիրում իրենց սիրողներին։ Եվ եթե բարի կանեք նրանց, որ ձեզ են բարի քանում, ինչ գնահատանք կունենաք, որովհետև մեղավորներն են նույնն են անում։ Եվ եթե փողեք տարի նրանց, ումից ձեզ տարնելու հույս ունեք, ինչ արժանիք կունենաք, քանի որ մեղավորներն են մեղավորներին փող տալիս, որ նույն չափով երբերստեն։ Ես վերջերս մեր կազմակերպությունը, որ մենք ճամբարներ ենք անում, բան լուրջ ֆինանսական նեղության մեջ ընկավ և քանի գնում խորանում այդ նեղությունը, և ես սկսել էի մտածել, ես լիքք ընկերներ ունեմ, հենց ես կազմակերպության հետ կապված աշխարհով մեկ բան, որոնք հիմա աշխատում են, հետո դուս են եկել, հարուստ ընկերներ ունեմ, ասում ես ինչին դիմեմ, մեն ինչին դիմեմ, ես մտածում եմ էլի, աղոթք եմ անում, ասում Տեր Աստված, Տեր Հիսուս օգնիր ինձ, մեկ էլ Տեր Հիսուսի ժամանակ, մեկ էլ մտքովս ինչ-որ մեկն է գալիս, ոնց որ այդ մեկը գա փագի, ոնց որ Աստծուց խնդրեմ, բայց իրականում իմ սիրտը ասում է, իմ ընկերության վրա է, էլի հույսս դնում, իմ չգիտեմ ինչի վրա է, վերջը Տեր Աստված ասեց, հույսը անիծյալ այն մարդը, գիտեք այդ Աստուծոս, ով որ հույսը մարդու վրա է, կամ չուր այդ մարդովա, քո ընկերն է, նույնիսկ եթե ես իմ վրա եմ հույսս դնում, անիծյալ է, ես էլ չեմ մարդ, և օրհնյալ է նա, ով հույսը Աստծո վրա է, և ես այսպես չեմ ասում ուղղ, բայց այսպես որոշում կայացրեցի, ասի ոչ մեկից ոչ մի ակնկալիք պետք է չունենամ, կապ չունի այդ մարդի ինձի մոտիկա, ընկերա, եղբայրա, քույրա, չգիտեմ,
եւ ընդհանրապես ոչ մի ակնկալիք չունենալ եւ եւ այդ ակնկալիք ունենալուց բխում էր այդ մարդկանց օրինակ ես ակնկալիք ունեմ որ Մարիամը ինձ պետք է ես մի շանի չի անի ես ասեմ նեղնել Մարիամը հանդեպ որտեղ ես այդ ակնկալիք եմ ունեցել որ ինքը պետք է անի եւ այս նեղությունները այս բաներն էլ արդեն վերանում ա որովհետեւ ոչ մի ակնկալիք չունես ազատվում ես այդ մարդկանց Բայց ես նաև աղոթք եմ անում, եթե ես հնարավորություն ունենամ Տեր Աստված այդ մարդկանց ինչ-որ ձևի օգնելու, դու այդ հնարավորությունը ունես։ Միայն այդ մարդկանց հետ հարաբերվելու ես խնդրել եմ, որ Աստված ինձ հնարավորություն տա այդ մարդկանց օգնելու։ Եթե ոչինչ չենք կարող անենք, հարկ Աստծո աղոթք կարող ենք անել այդ մարդկանց համար։ Չէ՞։ Աստված ոնց կդասավորի ինչպես կանի եւ Աստված արդեն դասավորում է, ես տեսնում եմ այս բանը։ Սա Աստծո աստղոսն է։ Կարևորը մեր դիրքը, որպեսզի ոչ մի ակնկալիք չունենանք։ Միայն բարի քանելու այդ մարդկանց, միայն լավություն անելու եւ Աստված կորտնի մեր քրիստոնեական կյանքը։ Թե չէ դու ինձ ես քեզ պրինցիպն ա գալիս շատ հաճախ։ Բայց դուք սիրեցեք ձեր ճշնամիներին եւ բարի կարեք նրանց եւ փող տվեք ոչինչ չակնկալելով եւ ձեր վարձը շատ կլինի եւ դու բարձրալի որդիներ կլինեք, որովհետեւ նա բարի է ապերախների եւ չարերի հանդեպ։ Ուրեմն ողորմած եղեք, ինչպես ձեր հայրն էր ողորմած։ Մնացած հատվածը դուք կկարդաք, քանի որ այդքան ժամանակ չկա, որպեսզի վերջացնենք, բայց մի քանի բաներ ասեմ, որ սրտիս մեջ կար, ուզում էի ասել։ Մենք գիտենք, որ հիմա մի ժամանակաշրջան է, որ ինչպես քույրներ աղոթքի մեջ ասած, Քրիստոսը շրջում էր եւ իր աշակերտներին գաղտնի բաներ էր սովորացնում, որ հետո պետք է եկեղեցու միջոցով մեզ բոլորիս սովորացնեին։ Հիմնականում այս բաները ինչ որ ինքը սովորեցնում էր եւ բաներ անում, հիմնականում եկեղեցու խորհուրդների միջոցով եկեղեցին փոխանցում ամես։ Բայց այս խորհուրդները, որ եկեղեցում կան, այս խորհուրդները այսպես կախարդական բանաձևեր չեն, որ մենք գնացին Այս խորհուրդը կատարեց մեր հետ վերջ։ Այս խորհուրդները Աստված հնարավորություն է տալիս, նվեր է տալիս մեզ, շնոր է տալիս այս իրականությունը, որով մենք հնարավորություն է բացվում, դուռ է բացվում մեզ, որպեսզի մենք կարողանանք Քրիստոսի կյանքի մեջ մտնել, Քրիստոսի կյանքի հետ մասնակցել։ Աստված դուռ է բացում մեր առջև, եւ բայց մեր անձնական այս ազատ կամքը դառնի մոռացել։ Մեր ազատ կամքը մեզանից չի վերցնում Տեր Աստվածը։ Մեզանից չի վերցնում այս ազատ կամքը։ Ինքը հնարավորությունը տալիս է, բայց մենք ենք որոշում, մտնում ենք այդ բացած դռնով, թե մերժում ենք, մնում ենք 5 կամքում, կամ ինչպես ասում է եկեղեցին, մարմնի թակավորությունը, մարմնական թակավորությունը։ Հոգին դռներ է բացում մեր առջև այսպիսի ուրեմն խորհուրդների միջոցով։ Եվ ահա մեզ մեզանից է կապված ընտրել կամ մահը, կամ կյանքը, կամ ապականությունը, կամ հավիտենականությունը։ Ինչպեսի ուրեմն հնարավորություններ են սրանք։ Օրինակ, առաջի խորհուրդը, որ եկեղեցին առաջարկում է, սա մկրտության խորհուրդն է, չէ՞։ Մկրտությունը սա հնարավորություն է մեզ մուտք գործել եկեղեցի։ Մկրտությունով մենք միանում ենք եկեղեցուն, միանում ենք եկեղեցու կյանքին։ Դրոշմը սա Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ։ Եվ Սուրբ Հոգին թույլ է տալիս մեզ, հնարավորություն է տալիս մեզ ազատորեն զարգանալու, աճելու Քրիստոսի այս մարմնի մեջ, բայց սա մեզանից է կախված։ Շատ մարդիկ գիտեք, մկրտվում են, թողում գնում են աշխարհ, այդ դրոշմը ստանում են մկրտությունից հետո, ապրում են որպես ոչ քրիստոնյա։ Եկեղեցին Քրիստոսը, Տեր Աստվածը մեր ազատ կամքի վրա չի բռնանում, բայց ինքը հնարավորություն է տալիս, նոր հնարավորություն, որ աշխարհը չի կարող տալ, որպեսզի մենք մեր քրիստոնեական կյանքը ապրենք, որպեսզի մենք միանանք այդ Քրիստոսի մարմնի եկեղեցուն։ Հաղորդությունը մեծ հնարավորություն է Քրիստոսի մարմնին միանալու։ Քրիստոսը ինքն է գալիս մեր մեջ եւ ծիա թակավորությունն է սկսում տարածել։ Բայց եթե ես հաղորդությունը ընդունեմ եւ արհամարեմ Քրիստոսի թակավորությունը, ընդհանրապես ոչ մի բան չանեմ, որպեսզի իմ հին մարդը մեռնի Քրիստոսի աճի մեջ, այդ հաղորդությունն էլ օգուտ չունի։ Նույնիսկ եկեղեցին ասում է, եթե այսպես սխալ ես ընդունում, սխալ դիրքով ես ընդունում, սա կարող է քեզ դատապարտություն լինի, ավելի մեծ դատապարտություն, քան թե չընդունեիր։ Ապաշխարությունը
Մեծնաություն է Աստված տալիս, եթե ես իմ մեղքերով ծածկել եմ իմ եւ Աստծո հարաբերությունը, եթե իմ մեղքերը պատ են կազմել իմ եւ Աստծո միջով, ապա շնորհությունը հնարավորություն է, որպեսզի այս պատը վերանա, հնարավորությունը վերականգնել կապը Աստծո հետ, բայց ելի Աստված ինձ է տալիս այդ ապաշխարությունը միայն մեղասելն է, թե իրոք թողնել հին կյանքը եւ շարունակել նոր կյանքը Աստծո հետ, որը հնարավորություն է տալիս Տեր Աստված, այսպես բոլոր խորհուրդները, պսակը ինչ հնարավորություն է տալիս մեզ պսակը, ինչի Աստված պսակը խորհուրդ դարձրել ամուսնությունը, սա հնարավորություն է տալիս մեզ մասնակցել Աստծո ստեղծագործությանը, պտուղ բերել, ինչպես Աստված մարդուն ստեղծեց, չէ՞, մենք էլ հնարավորություն ենք ունենում այսպես մասնակցել Աստծո ստեղծագործությանը, նոր երեխաներ ունենալ Աստծո, ուրեմն եկեղեցին շատացնել եւ այլն, հնարավորություն է տալիս մեզ միավորվելու. Երկու տարբեր մարդիկ միավորվում են, մեկ ընտանիք են կազմում, մեկ մարմին են դառնում, եւ այսպես եւ սա խորհուրդ է, սա մեծ խորհուրդ է, որ եւ մենք պետք է սիրո այս մթնոլորտում սովորում ենք միմյանց ներել, մեկ մարմին դառնալ, մեկ հոգի ունենալ, եւ այսպես, որը մեծ խորհուրդ է հետագայի այդ կարմուկի այդ հարսանիքին, որ մենք գնալու ենք եւ Քրիստոսի հետ մեկ մարմին, մեկ հոգի ենք ելնելու։ Մի խոսքով, ես ուզում եմ ասել, սա որ եկեղեցին այսօր Քրիստոսի եկեղեցին մեծ հնարավորություններ է տալիս մեզ սիրելի։ Մնացած խորհուրդների մասին չեմ խոսում, որովհետև ժամանակ չկա, բայց ես նույն տրամաբանությունով դուք կտեսնեք, թե ամեն խորհուրդը ինչ հնարավորություն է տալիս մարդուն, ինչպիսի հնարավորություն, ինչպիսի դռներ է բացում, բայց մեր սրտից է կախված, մեր դեպքից է կախված, արդյոք մենք այս հնարավորությունները ուրեմն օգտագործելու ենք, թե մերժելու ենք, թե փակելու ենք այդ բացած դռները։ Թե չէ մենք մտածում ենք մի անգամ մեղա ասեցինք, վերջ, կախարդական այսպես մոգական բան է, բանաձև է, վերջ, մենք բոլոր մեղքերը ներվեցին, ինչ ուզենամ կարեմ, այսպիսի բան չկա, սա հնարավորություն է մեզ նոր կյանք սկսելու և նոր ձևով ապրելու։ Եվ ցավոք սրտի, քրիստոնյաները շատ հաճախ այսպես սխալ ընկալելով այն բոլոր շնորները, այն բոլոր նվերները, որ Աստված տվել է մեզ փրկության համար, օգտագործում են իրենց կործանման համար, օրինակ հենց նույն ապաշխարությունը, Աստված ձրի շնոր է տվել, ձրի փրկություն է տվել, չէ՞, որպեսզի ինչ մեղքեր գործած լինես, ապաշխարությունով Աստված ներում է և ուրեմն ազատագրում է, Աստծո խոստումն է, ինչ է մտածում մարդը, ասում է մեղք գործում, հետո կապաշխարեմ, այսինքն այդ շնորը, որ Աստված տվել է փրկության համար, մենք օգտագործում ենք մեր կործանման համար, մտածում մեղ գործենք, հետո կապաշխարենք, մենք էլ ձրի ապրկությունը, եւ այս նվերը, այս հնարավորությունը մենք օգտագործում ենք մեր կործանման համար, մնացած բոլոր բաները այսպես կարող է մարդը նենգափոխել եւ կործանել։ Տերը ուզում է, որ այսօր մեր մեջից քրիստոնյաներ լինեն, իսկական քրիստոնյաներ, ոչ թե անունով, մի նայի քո եղբորը, քո քրոջը, եթե դու գտնում ես, որ ինքը սխալ ապրի, դու միշտ նայեք ես, արդյոք դու այնպես ես ապրում, ինչպես Քրիստոսն ասում, թե չէ։ Աստված ուզում է, որպեսզի մեր մեջից քրիստոնյաներ դուրս գան, ճշմարիտ քրիստոնյաներ, ոչ թե անուններ։ Աստված բոլոր հնարավորությունները տվել է, եկեղեցու խորհուրդները, Աստծո խոսքը, աղոթքները, Քրիստոսը ինքը անձամբ Սուրբ Հոգին ավարտել, ամեն հնարավորությունը կա քրիստոնյա լինելու, քրիստոնյա վայել ապրելու, քրիստոնյա ձևով ապրելու, բայց կրկին, ինչն է մեր նպատակը, եթե մեր նպատակն է այս կյանքում հաջողություն ունենալու, այս կյանքում դիրքեր գրավելու, նույնիսկ եկեղեցու մեջ առաջ գնալու, եթե մենք այս նպատակն է, մենք ուզենք թե չուզենք, մեր նպատակը ստիպում է մեզ մեր քայլերը այդ նպատակին ուղղելու, եւ մենք ուղում ենք սխալ նպատակին, մեր ամբողջ կյանքը, որ Աստված նվերատվել մեզ, մեր ուժերը, մեր հնարավորությունները, մենք օգտագործում ենք սխալ նպատակին, եւ Աստված ասում է՝ «Բայց բայց եթե իմ նպատակն է հավիտենական կյանքը ժառանգելու, Քրիստոսով հավիտենական ես ապրելու, եթե ես ուզեմ քրիստոնյա լինել, ուզեմ աղ և լույս լինեմ, ես մտածում եմ իմ դիմացին հետ հանդիպելուց, մտածում եմ ինքներ փրկվի, իմ նպատակ, իմ քայլերը բնականաբար կստիպեն այս նպատակները, կստիպեն իմ քայլերը այս համապատասխան ուրեմն ճանապարհով քայլելու։ Տերը այսօր ուզում է, որ մենք ճշմարիտ քրիստոնյա լինենք, որ դու ճշմարիտ քրիստոնյա լինես։ Աստված ճշմարիտ քրիստոնյաներ ապնդրում, մարդ ապնդրում, որի միջոցով կարող է այս եկեղեցին, այս երկիրը, այս աշխարհը, այս մարդկությունը, ուրեմն իր ավետարանի լույսը տարածի։ Աստված տեխնոլոգիաներ, մեթոդներ, բաներ չի պնդրում, ինքը այս բաներ ինքը ունի։ Աստված Աստծո որդիներ ապնդրում, Աստված նույնիսկ ծառաները չի պնդրում, Աստված լիքը ծառաներ ունի, յուրավոր հրեշտակները ծառայում են, Աստված իր որդիներին ապնդրում։
որ դի ապրում, դու սպրապրում, որ էլ միջոցով աստվածցույց կտա, որ ինքը կենթանի աստվածա, ինքը իրոք մերը նա հարություն առել և մեր մեջ ներկայա։ Թող տերը բոլորի սորդնի, ես հետ հարության ես օրերի մեջ իրոք որոշում կայացնեմ, ես ինքս որոշում կայացնեմ դառնալ քրիստոնյա, ապրել քրիստոնավայր, ապրել ավետարանի համաձայն, մնացածի ինչ կանեն, ինչ չնանի, դա ինձ գործը չի, աստված ուզում է, որ դու քրիստոնյա լինես, ահա այսպես մենք ուզում ենք այսօր ես աղոթքը վերջացնելով ասելով, որ Երանի թե Տերը մեզ լավիս ճշմարիտ քրիստոնյաներ հանի, որպիսի մեր երկիրը, մեր ազգը լուսավորվի ու փառավորվի ամենասուրբ երորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։